Հուլիսի 24-ին ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն ամփոփել է ոստիկանության Սյունիքի մարզի ստորաբաժանումների 2026 թվականի առաջին կիսամյակի աշխատանքը։ Ներկա էին նախարարության և ոստիկանության ղեկավար կազմի ներկայացուցիչներ։ Քրեական ոստիկանության Սյունիքի մարզային վարչության պետը ներկայացրել է հաշվետու ժամանակահատվածում կատարված աշխատանքը։ 2026 թվականի առաջին 6 ամսում քրեական ոստիկանությանը վերաբերելի հանցագործության 171 դեպք է արձանագրվել, 6%-ով պակաս նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Մարդու դեմ ուղղված հանցագործությունները նվազել են 33, սեփականության դեմ ուղղվածները 20.7, իսկ տնտեսական գործունեության դեմ ուղղվածները 85.7%-ով։ Նվազել են նաև բնակարանային գողության դեպքերը, աճել պետական իշխանության, ծառայության և կառավարման կարգի դեմ ուղղված ծանր և առանձնապես ծանր հանցագործությունները։ Հաշվետու ժամանակահատվածում Սյունիքի մարզում հրազենի գործադրմամբ հանցագործության դեպք չի արձանագրվել։ Ընդհանուր պատկերում մարզում աճել են հասարակական անվտանգության, հասարակական կարգի և բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործությունները, ինչը հիմնականում պայմանավորված է պարեկային ծառայողների կողմից առանց վարորդական իրավունքի տրանսպորտային միջոց վարելու դեպքերի հայտնաբերմամբ։ Համայնքային ոստիկանության Կապանի բաժնի սպասարկման տարածքում գրանցված հանցագործության 234 դեպքից բացահայտվել է 203-ը, բացահայտման ցուցանիշը կազմել է 86.8%։ Սեփականության դեմ ուղղված հանցագործություններն աճել են 40, իսկ պետական իշխանության, ծառայության և կառավարման կարգի դեմ ուղղվածները 42.9%-ով։ Աճել են նաև ընտանեկան բռնության, նվազել անչափահասների նկատմամբ կատարված դեպքերը։ Համայնքային ոստիկանության Գորիսի բաժնում արձանագրվել է հանցագործության 130 դեպք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 29.3%-ով պակաս։ Դեպքերի նվազմանը զուգահեռ նվազել է նաև բացահայտման ցուցանիշը, կազմելով 73.8%։ Սեփականության դեմ ուղղված հանցագործությունները նվազել են 58.6, մարդու դեմ ուղղվածները 17.4%-ով։ Նվազել են նաև ընտանեկան բռնության դեպքերը, աճել են անչափահասների կողմից կատարված հանցագործությունները։ Համայնքային ոստիկանության Սիսիանի բաժնում գրանցվել է հանցագործության 86 դեպք, բացահայտվել 66-ը, աճը կազմել է 30.3%։ Աճել են հասարակական անվտանգության, հասարակական կարգի և բնակչության առողջության դեմ ուղղված, նվազել սեփականության դեմ ուղղված հանցագործությունները։ Համայնքային ոստիկանության Մեղրիի բաժնի սպասարկման տարածքում գրանցվել է հանցագործության 57 դեպք, բացահայտվել 48-ը։ Բացահայտման ցուցանիշը կազմել է 84.2%։ Աճել են սեփականության դեմ ուղղված հանցագործությունները։ Հաշվետու ժամանակահատվածում անչափահասների կողմից կատարված հանցագործություն չի արձանագրվել։ Պարեկային ծառայության Սյունիքի մարզի գումարտակի ծառայողները 72 հանցագործության դեպք են բացահայտել։ Տարբեր վարչական իրավախախտումներով կազմվել է 23 531 արձանագրություն, այդ թվում չամրակապված վարելու 6378, արագության գերազանցման 2250 դեպք։ Ոստիկանության գվարդիայի Կապանի և Գորիսի պետական պահպանության բաժնի պետերը ներկայացրել են կատարած աշխատանքը, ընդգծել, որ օբյեկտների պահպանության և հասարակական կարգի ապահովմանը զուգահեռ նաև բացահայտել են մի շարք հանցագործություններ։ Շնորհակալություն հայտնելով աշխատանքի համար ներքին գործերի նախարարն ընդգծել է, որ առաջնահերթ ուշադրություն պետք է դարձնել ծանր և առանձնապես ծանր հանցագործությունների կանխարգելմանն ու բացահայտմանը, յուրաքանչյուր դեպքով ապահովելով հետևողական և թիրախային աշխատանք։ Արփինե Սարգսյանը հանձնարարել է գործուն միջոցներ ձեռնարկել հետախուզվող և հատկապես քրեական ենթամշակույթ կրող անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Հանձնարարվել է շարունակել անօրինական զենք-զինամթերքի հայտնաբերման աշխատանքը, ակտիվացնել թմրամիջոցների ապօրինի շրջանառության, ապօրինի ծառահատումների դեմ պայքարը։ Ընտանեկան բռնության դեպքերի մասով ներքին գործերի նախարարը համայնքային ոստիկաններին հանձնարարել է յուրաքանչյուր ահազանգի նկատմամբ լինել հետևողական, ապահովել պատշաճ վերահսկողություն և բռնության նոր դրսևորումները կանխելու նպատակով սերտորեն համագործակցել գործընկեր կառույցների հետ։ Արփինե Սարգսյանը հանձնարարել է վերլուծել հատկապես ցածր արդյունավետություն արձանագրած ստորաբաժանումների աշխատանքը, վերհանել առկա խնդիրներն ու ձեռնարկել կոնկրետ միջոցներ։ Նախարարը կարևորել է նաև ծառայողների մասնագիտական կարողությունների զարգացումը։ Ոստիկանության հենասյունային բոլոր ծառայություններին հանձնարարվել է շարունակել ակտիվ աշխատանքը բակային տարածքներում, գյուղական բնակավայրերում և զբոսաշրջային կենտրոններում։ Նախարար Սարգսյանը խստորեն հանձնարարել է վերլուծել ճանապարհատրանսպորտային պատահարների աճի պատճառներն ու ըստ այդմ ձեռնարկել կանխարգելիչ միջոցառումներ։ Հանձնարարվել է ակտիվացնել հանցագործությունների կանխարգելման և բացահայտման գործում ոստիկանության գվարդիայի համագործակցությունը մյուս ստորաբաժանումների հետ։ Ներքին գործերի նախարարը շեշտել է, որ քաղաքացիների հետ շփումներում ծառայողները պետք է լինեն բարեհամբույր, իսկ օրինախախտումների նկատմամբ խիստ և անզիջում։